Դեռևս աքաղաղը չկանչած, երեք անգամ ինձ պէտք է ուրանաս»։ Այսպէս ասաց մեր Տէրը Յիսուս Քրիստոս Պետրոս առաքեալին։ Իսկ ովքե՞ր ընդհանրապէս Քրիստոսին ուրացան առաքեալներից։ Առաջինը ամենաջերմեռանդ, ամենատաքարիւն առաքեալը Պետրոսը։ Մինչեւ էդ էլ Պետրոս առաքեալը տաքարիւն էր։ «Տէր, քաւ լիցի, այդ քեզ չպէտք է պատահի, դու չպիտի խաչվես։ Ետիս անցի, սատանայ»։ Այսինքն քո խօսքը, քո մտածումը մարդկային է, աստուածային չէ։ Եւ մեր Տէրը, երբ որ Պետրոս առաքեալի ուրացումները տեսաւ, երեք անգամ սիրո խոստովանութիւն կորզեց նրանից։ Ե՞րբ։ Յարութիւնից յետոյ։ Ասաց. «Պետրոս, սիրո՞ւմ ես ինձ»։ Ասեց. «Տէր, սիրում եմ քեզ»։ «Հովվիր իմ ոչխարներին»։ «Պետրոս, սիրո՞ւմ ես ինձ»։ «Այո, Տէր, գիտես, որ սիրում եմ քեզ»։ «Արածեցու իմ գառներին»։ Երրորդ անգամ ասաց, տխրեց Պետրոսը։ Տեսէք, Սուրբ Գրքում սիրո խոստովանութեան մասին է խօսքը, իրական սիրո, Աստուծոյ եւ մարդու միջեւ սիրո խոստովանութիւն էր սա։ Պահանջեց սիրո խոստովանութիւն Քրիստոս Պետրոսից եւ ասաց. «Տէր, դու ամէն ինչ գիտես, բոլորին գիտես, գիտես, որ սիրում եմ քեզ։ Արածեցրու իմ ոչխարներին, բայց դու իմացի, որ սիրում ես, ուրեմն պիտի իմ համար նահատակվես»։ Եւ Քրիստոս ընդունեց Պետրոս առաքեալի նահատակութիւնը եւ այդ երեք սիրո խոստովանությամբ ներեց երեք ուրացումները Պետրոս առաքեալի, չէ՞։ Երեք անգամ ուրացաւ, երեք անգամ սէր խոստովանեց։ Եւ երբ Պետրոսին խաչում էին, ասաց. «Ես արժանի չեմ Քրիստոսի նման խաչվել, ինձ գլխիվայր խաչեք»։ Էլ ով առաքյալներից ուրացաւ, ավելի ճիշտ դավաճանեց, վաճառեց Քրիստոսին։ Յուդա առաքյալը։ Պետրոս առաքյալը խօսքով ուղղակի սայթաքեց, պահի տակ վախեցաւ։ Սայթաքում էր իրապես, իսկ Յուդայինը այդպիսին չէր։ 3 տարի Քրիստոս առաքյալներին աշակերտ ունեցաւ, հա՞։ Եւ ամէն անգամ Քրիստոս ասում էր. «Ձեզանից մէկը ինձ մատնելու է։ Ճիշդ է, մարդու որդին կը գնայ, բայց ինչպես գրուած է, բայց վայ այն մարդուն, որի ձեռքով կը գնայ»։ Այդ մարդը մարգարէութիւնները իրականանալու համար չէ, որ մատնում է, այլ արծաթասիրութեամբ բռնուած։ Պետրոս առաքեալինը պատահական թերացում էր, ուրացում էր, սայթաքում էր, Յուդա առաքեալինը ծրագրավորուած դավաճանութիւն էր։ Գնաց, ժամ, տեղ պայմանավորվեց, վճարը, դավաճանութեան գինը վերցրեց 30 արծաթը եւ գնաց ու վաճառեց, դավաճանեց։ Ուրացաւ թէ Յուդան եւ թէ Պետրոսը։ Զղջաց թէ Յուդան եւ թէ Պետրոսը։ Բայց այլ էր Պետրոս առաքեալի ուրացումը, այլ էր Յուդայի դավաճանութիւնը, այլ էր Պետրոս առաքեալի զղջումը, այլ էր Յուդայի զղջումը։ Պետրոս առաքեալը դառնապէս լաց եղաւ, երբ որ երեք անգամ ուրացաւ եւ աքաղաղի ձայնը լսեց, դառնապէս լաց եղաւ, հեռացաւ, գնաց, ասում է, մինչեւ Քրիստոսի յարութիւնը փոսի մէջ նստած լացում էր։ Յուդան առաքեալը զղջաց, բայց չերկնեց զղջումը, չծնեց, ասում է Սուրբ Գրիգոր Տաթեւացին։ Զղջումը պէտք է երկնել եւ ծնել, պէտք է աւարտին հասցնել։ Կիսատ թողեց իր զղջումը։ Չլացեց, գնաց ուղղակի կախվեց։ Ասաց՝ ես արդար արիւն թափեցի եւ վերջ, դրանից աւելին։ Եթե ինքը հասկանար, որ մարգարէություններն են կատարվել, կամ ինքը այդքան խորամուխ լիներ այդ հաւատքի հետ, ինքը չէր գնա ինքնասպան լինելու, հա՞։ Պետրոսի նման կվերականգնվեր առաքելության կոչման մեջ։ Ամեն իմաստով տարբեր են Պետրոսի եւ Յուդայի ուրացումները։ Մեկը պարզ սայթաքում է, մեկը ծրագրավորված դավաճանություն։ Մեկը հասարակ արագ զղջում, վերականգնում, մյուսը կիսատ զղջում, հուսահատություն։ Ինչպես Սուրբ Գրիգոր Նարեկացին ասում է, թե ուժգին զղջումը, թե մոլեգին մեղանչումը մարդուն տանում են հուսահատության։ Ինչ տեղի ունեցավ Հուդայի հետ։ Մոլեգին մեղանչեց, արծաթ գնով վաճառեց Քրիստոսին եւ ուժգին զղջաց եւ գնաց հուսահատության, ինքնասպանության, գնաց կախվեց։ Սկզբում մոլեգին մեղանչեց, հետո ուժգին զղջաց եւ կտրվեց հույսի հավատքի թելը։ Բայց մենք չենք տեսնում, բայց մեկն էլ ուրացավ առաքյալներից Քրիստոսին։ Ո՞վ ուրացավ։ Ուրեմն Հուդան ուրացավ գործով, դավաճանեց, փողով վաճառեց։ Պետրոս առաքյալը ուրացավ խոսքով, սայթաքեց։ Եվ Թովմաս առաքյալը ուրացավ մտքով։ Երբ որ մեր Տերը Հիսուս Քրիստոս հարություն առավ մեռելներից եւ երևաց աշակերտներին, 10-ն էին այնտեղ, Հուդան կախվել էր արդեն, Թովմասն էլ չկար։ Եվ երբ ընկերները, առաքյալներն ասացին Քրիստոսին տեսաք, ասաց. «Չեմ հավատա, մինչև ես ինքս չտեսնեմ, իմ ձեռքերը իր մեխերի անցքերը չմտցնեմ, կողը չմտցնեմ, չեմ հավատա»։ Եվ մեկ ուրիշ անգամ Քրիստոս անձամբ երևաց, Թովմաս առաքյալն էր ներկա էր, ասաց. «Արի Թովմաս, բեր ձեռքերդ, մտցրու, տես որ ես հոգի չեմ, այլ մարմին եմ, հարություն եմ առել»։ Եվ խոստովանեց Թովմաս առաքյալը, ասեց. «Տեր իմ եւ Աստված իմ»։ Եվ մեր Տերն ինչ ասաց. «Տեսար, դու տեսար ու հավատացիր, երանի նրանց, ովքեր չեն տեսնում ու կհավատան»։ Ուրեմն գործով, խոսքով, մտքով։ Կարծեմ թե մենք երբեմն ուրանում ենք Տիրոջը։ Զգույշ լինենք, որ պարզ չուրանանք, ձգտենք չուրանանք, բայց արագ զղջանք Պետրոսի եւ Թովմասի նման եւ վերականգնվենք մեր քրիստոնեական կերպարի նման, չլինենք Հուդայի նման, որ մոլեգին մեղանչենք, հետո էլ ուժգին զղջանք ու փրկության ելք չգտնենք։ Ամեն։